26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2019 թվականի ապրիլի 9-ին Երևանում ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության և Չեխիայի Հանրապետության կառավարության միջև ռազմատեխնիկական համագործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Ըստ այդ համաձայնագրի սահմանվելու են ռազմատեխնիկական բնագավառում համագործակցության ուղղությունները, որոնք ներառում են ռազմական նշանակության արտադրանքի արտադրության, ներմուծման և արտահանման, լիցենզավորման, որակի նկատմամբ հսկողության ապահովման, անհրաժեշտ մասնագետների և տեխնիկական անձնակազմի պատրաստման գործընթացը, ռազմատեխնիկական ոլորտում գործունեություն իրականացնող կազմակերպություններին աջակցությունը, տեղեկությունների փոխանակման և պահպանման հետ կապված այլ հարաբերությունները։ Համաձայնագրի դրույթների իրագործման նպատակով կողմերի լիազոր մարմիններին հանդիսանալու պաշտպանության նախարարությունները, ինչպես նաև հայ-չեխական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի շրջանակներում ստեղծվելու է ռազմատեխնիկական համագործակցության աշխատանքային խումբ։ Նշեմ, որ համաձայնագրի նախագիծը, բացի շահագրգիռ պետական մարմինների հետ համաձայնեցվելուց, նաև սահմանադրական դատանի կողմից ճանաչվել է սահմանադրության պահանջներին համապատասխանող։ Խնդրում եմ դրական եզրակացություն տալ համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին։ Շնորհակալ եմ։